Հիմա համաձայն ես հետս։ Ահ, Անդրե ջան, դուք իրոք հրաշք եք, մերսի։ Highland Whisky, հայկական լեռնաշխարհի անմոռանալի բուրմունք։ Հանս օդիոլոգի կլինիկայի երկրորդ մասնաճյուղն է հաջողությամբ գործում Փասադինա քաղաքում բնագավառի առաջատար բժշկուհի Վարդուշ Քեշիշյանի գլխավորությամբ։ Ինչ ես անում ստեղ։ Առևտուր եմ անում։ Ստեղ։ Հա, ստեղ։ Բա դու ինչ ես անում այստեղ։ Նման մի բան էլ ես ուզում եի ջուր առնել։ Պարզ է, հետևում ես ինձ։ Ինչի համար քեզ պիտի հետևեմ։ Դա ես էլ եմ ուզում էդ իմանալ, ինչի համար։ Ես նույնիսկ չգիտեմ, թե դու որտեղ ես։ Լավ էլի, դու լավ էլ գիտես, որ ես այստեղ եմ ապրում։ Դու չես գոռին իմ տան տեղն ասել։ Խնդրում եմ, անիմաստ բաներ մի արա, պետք չի։ Բայց ինչ եմ անում։ Դու լավ էլ հասկացար, Ալեքս։ Անե տուն ես գնում։ Հա։ Ես ուզում եմ քո հետ խոսեմ։ Ինչի մասին։ Քո։ Ես իմ մասին մենակ մի մարդու հետ եմ խոսում, գորի։ Իսկ արաս ասես, ինչի ես դու ստեղ ապրում, ինչի ա գորը գնացել սահման, ու ընդհանրապես ինչի հետ դուք վիճել։ Անե։ Ապեր ես գամ հետը, թե դու մենակը կգնաս։ Չէ, արի, կյար։ Ոնց ասես։ Բայց կարող ա կարենանք համոզենք։ Հա, շատ լավ կլինի։ Ապերիս Մանեն, չի։ Ուր ա։ Հին հա։ Մանը սպաս։ Որ այս սրա բերանը ջարդելու եմ։ Լավ, հլը սպասի, մի հատ տենանք Մանեն ինչ անում։ Մյուս անգամ իմ ճանապարհին չերևաս, Ալեքս։ Ես քեզ չեմ պատրաստում խանգարեմ հանգիստեղի, ուղղակի անհանգիստ եմ քո համար։ Մանե, դու իմ համար շատ թանկ մարդ ես, ու կապ չունի, թե ինչ ա եղել, ես քո համար անհանգստանում եմ։ Ու ուզում եմ ասեմ, եթե ինչ-որ բանի կարիք ունես դու, խնդրում եմ ասա, իմացի, որ միշտ առաջինը ես կվազեմ։ Մոռացի ինձ, ու ապրի քո կյանքով, խնդրում եմ։ Մանե, էլի, Մանե, Ալեքս, թող ձեր։ Լսի, ես էլի իմ կյանքով եմ ապրում, ես քեզ չեմ խանգարում, հանգիստ եմ։ Բայց նորից եմ ասում, դու իմ համար շատ թանկ մարդ ես։ Ու խնդրում եմ, եթե ինչ-որ բան լինի, չգիտեմ, ինչ-որ բանի կարիք ունենաս, ուզում եմ, որ առաջինը ես իմանամ դրա մասին։ Հիմա ես ինչ էր։ Չգիտեմ, ախպերս, ինչ իմանամ ինչ էր։ Գնացինք, ապեր։ Ուր գնացինք, կյաշ մենք ինչի համար ենք եկել։ Ապեր, մենք չենք խառնում, գնացինք։ Անի? Գոր, գնաց հյուրըդ։ Հա, Անի ջան, գնաց, բայց դու ես ժամեն ինչ ես անում դարսում։ Այ քեզ բան, ինչ դուրս, ես մեր տունն ա, ես էլ մեր դրան դեմը կանգնած եմ։ Անի ջան, դու ինձ լավ գիտես, որ մի քանի մետր հեռավորության վրա թուրքն ա գտնվում, պետք չի, որ դու ես ժամին դրսում լինես, վտանգավոր ա։ Դե հա, գիտեմ, բայց ես չեմ վախենում, մեր տղերքը հսկում են։ Հասկացա, իշկան էլ հսկում են, պետք չի, որ դու ես ժամին դրսում լինես, վտանգավոր ա, նորից եմ ասում։ Լավ, բայց դե դուրս է եկել, գոմի դուրը փակեի։ Որն ա ձեր գոմի դուրը, ասա ես կփակեմ։ Սենց իջնում ես ներքև ու աչի վրա։ Էնի ա։ Հա, հենց էլ։ Ես կփակեմ, դու գնա տուն, լավ։ Շնորհակալ եմ։ Դուրը չմոռանաս փակես, Անի ջան։ Դե բարի գիշեր։ Բարի գիշեր։ Գնա։ Thank you.
Չես քնում։ Չէ, չեմ քնում։ Instagram-ը իմ մտել։ Ինձ էլ թվաց դու քնել ես։ Չէ, քունս չի տանում։ Ալեքսը կողքը չի, չես կարում քնես։ Չի եկել, չէ։ Չէ։ Լիլ, որ քեզ խնդրեմ, կարող ես զանգես Ալեքսին։ Զանգեմ Ալեքսին։ Ահա, բայց խնդրում եմ էլի, չասես որ ես եմ քեզ խնդրել։ Դե սպասի մի բան մտածեմ, նոր զանգեմ, որովհետև եթե ես զանգեմ իրան հարցնեմ ուր ես, այդ լավ չի լինի։ Ավելի ճիշտ, այսքան ժամանակ չի եղել այնպես, որ ես զանգեմ իրան այդ հարցով։ Մենակ ոչ մի բան չասես էլի իմ համար։ Լավ, ես ուրիշ բան կասեմ։ Ինչ պիտի ասես։ Նայի ու սովորի։ Կներես, բայց չի պատասխանում։ Լավ, որ զանգեց, մի ասա, որ ես եմ էլի խնդրել, որ զանգես։ Չէ, չեմ ասի, հանգիստ եղա։ Դե լավ, ես էլ գնամ քնեմ։ Բարի գիշեր։ Բարի գիշեր։ Հենց ուզենաս խոսել, ես քնած չեմ։ Մերսի։ Սերա մեր պատերից թափում։ Վայ Ալեքսես, ինչ ես անում։ Ուշացար, Ալեքսն էր ներքևում։ Ալեքսն էստեղ ինչ էր անում։ Ինչ էր եկել։ Եկել էր ասել, որ ես իր համար թանկ եմ։ Ես քեզ ասում եմ, չես լսում, պապատասում ա, չես ընդունում։ Վերջը այնքան ես անելու, գորը քեզանից իսկականից երես թեքի։ Իսկականից։ Մամ, ես ինչ ա, քո կարծիքով ես ինչ ա, խաղ։ Հա քեզ թվում ա մենք խաղ ենք խաղում։ Ես ոչ մի բան ա, գորը խանդել ա, վաղը կսարի, կհասկանա, թե ինչ է արել, հետևիցդ կգա։ Ու որ ականջը ընկնի, Ալեքսը քո կողքերն ա պտտվում, էլ չի գա։ Մամ, քեզ ինչի ա թվում, որ հենց գորը գա, ես պիտի վազեմ։ Ես գորի համար խաղալիք չեմ, որ երբ որոշի գա իմ հետևից ու երբ որոշի խանդել թողնի ինձ։ Ես իմ սերը իրան արդեն ապացուցել եմ, ու եթե ինքես քանից հետո կասկածում ա իմ սիրուն, մամ, ուրեմն մեր սերը չի ստացվել։ Մանե, քեզ ինչքան ասեմ, կյանքը քո պատկերացրած հեքիաթը չի։ Ամուսնությունը, համբերատարությունը, նվիրվածությունը, ներելու կարողությունը, եթե դրանք չլինի, չի ստացվի։ Միանգամից չեն կտրում բալես։ Իսկ ինչ մնում է Ալեքսին, թող պապատ հետը խոսի, որ ես կողմերը չերևա։ Ասենք քո էստեղ մնալն էլ սխալ է։ Ինչքան ասեմ, Մանե ջան։ Открой дверь зайди. Кто ты такой? Ты понимаешь, что у тебя нет шансов. Посмотри на себя. Ты не уйдешь отсюда живым. Увидим. Давай. Василь! Василь! Пластором меня теряй, стака! Там тебе! Кричи! Кричи! Ինչ է ժպտում։ Ուզում եմ Սոնայի դեմքի արտահայտությունը տեսնեմ հենց Նվերստանը։ Ինչ նվեր։ Երեք ֆորիոյամից նվեր պատվիրեցի։ Հեսա կբերեն։ Քեզ ինչքան քիչ բան ա պետք երջանիկ լինելու համար։ Ու երեք տղայ տեսար։ Չէ։ Սպասեցի չեկավ, հետո էլ չհասկացա աչքս ոնց կապավ, քնեցի։ Լուսադեմին ա տուն եկել։ Լուսադեմին։ Հա։ Ալեքսը միշտ Լուսադեմին է եկել։ Չէ, միշտ այն չի եղել։ Եղել է, բայց այդպես չէ։ Գրեք տղայի դեմքին գույն չկար, ոչ տնից գնալուց, ոչ էլ հետ գալուց։ Ու օտարապես նենց ոնց որ այն օրը, որ Մանեն տնից գնաց։ Դրա անունը չտաս։ Երեք ինչ որ բան եղել է։ Տղետ ուրվականի նման էր, գոյություն չուներ։ Անհանգստացա, գիտես։ Ես էլ անհանգստացա։ Դրա համար էլ օֆիս չեմ գնալու, մինչև տղա դառնանա։ Էդ ուրեմն այդքան լուրջ է ամեն ինչ։ Դես ասում եմ, դու չես լսում։ Գիտես, երեք Սոնան էլ էր իրան տարօրինակ պահում։ Ուրվականի պես ամբողջ գիշեր թափառեց։
Ես չգիտեմ այդ երկուսի հետ ինչ է կատարվում, բայց ինչ որ կատարվում է, դրանից Ալեքսը ոնց որ պիտի երջանիկ լիներ, ուրախ լիներ. Կամ էլ այդ աղջիկը սիրահարվածը մի խոսքով չգիտեմ. Ֆորիո Էրեմիցյան նվերը բերեցին։ Ես բան եմ ասում սա։ Այն շատ է ցավում։ Դատարկ բան է, տեղ ջան, ինչիս ես ցավերի միջով ենք անցել։ Բայց մալլադ է ցա քեզ, դրա ոնց է բռնեցիր։ Դավ դրանք երկու հոգով էին կամ ավելի շատ, որովհետև այդ մեջքից ինձ կրակեց ու փախավ։ Նա ասա բախտդ վերել է, էլի լավ ես պրծել։ Տեսնես դրանք ոնց են մտել գյուղ, ոնց են եկել։ Ինչ իմ անամ, արդեն երրորդ դեպքն է, գալի անասուն են գողանում։ Ասում ես, դարեր են անցել, այդ դարեր, բայց դրանք ոնց գող կային, տենց էլ մնացել են, ոչ մի բան չի փոխվել։ Դրանք գալի անասուն են գողանում, դրանց երկիր տերերը մեր մշակույթն ու մեր պատմությունն են գողանում։ Ինչ տեսնում, ասում են մերն է։ Անգրագետ են, էլի։ Անգրագետ չեն, դրանք գող են գող, այնքան իրանք իրանց կասեն կհավատեն, ու տենց էլ կա, այնքան են ասում, հավատում են։ Ես ով եկավ։ Էդ է դավ, իմացել են ես դեպքի մասին, եկրեն իմանան ոնց է եղել։ Չէ, չեմ կարծում, Երևանից եմ ոնց որ։ Եկար, հոգնած ես երևում, էլի գիշերը լավ չես քնել, հա՞։ Դե գնացել էի Մանեի գործի տեղ։ Բա Մարիամ, էդ ինչ գործ ա, որ գիշերով են աշխատում։ Դե օֆիս ա, օֆիսում էլ երկուսով են, մի հատ էլ աղջիկ, չոր զանգերի են պատասխանում, անգլերեն են խոսում, դե չհասկացա ինչ էին ասում, չոր բան են կազմակերպում։ Ասեցիր ինչ-որ բան ունես ասելու, ես էլ մի ժամից գործի եմ, ասա տեսնեմ ինչ է եղել։ Մանեի տան մոտ Ալեքսն էր։ Պարզ ա, պարզ, ես տենց էլ ասում էի, գիտեի, գիտեի, դե բաժանված կին ա, հիմա ճանչի նման բոլորը կհավաքվեն, հա, մենակա ապրում, տունա վարձել, հիմա ես դրանցից ո՞ր մեկին քշեմ։ Ալեքսին ասա թող Մանեի կողքերը քիչ պտտվի։ Իսկ Մանեն ինչ ասեց, ինչի է եկել։ Չէ, բան չասեց։ Լավ կխոսեմ, կխոսեմ, հիմա գնամ, գնամ գործի։ Հա, ես էլ բարի օր։ Ահ, չեմ ասկանում, սենց չքնած ոնց ես աշխատելու։ Ոնց որ թե առաջին անգամն է, գնացի։ Քայլը պետք անել, քայլը պետք անել, մի բան պետք անել, այն էլ հիմա, երբ որ Մանեն մենակ է, երբ որ ես նորից շանս ունեմ։ Չէ, չեմ կարա, չեմ կարա ինձ սենց պահեմ, չեմ կարա։ Ես տումնա։ Տեսնես գորը ստաննա, թե զորամասումա։ Ինա, կյաշ ջան։ Ինա, դավ ջան։ Սավը տան է, դավ ես։ Նավ աղպեր ես, ես ոնց որ սաղ աղպեր ես տեն։ Աշկիզ ես էլ գամ է ձեր հետ, հա աղպեր ես։ Արի, արի։ Կյաշ, ես մի օր քեզ ծեծելու եմ, ինչի համար ես եկել հասած տեղ։ Մա, ինչ ես եկել հասարստեղ։ Որտեղ դու ենտեղ էլ ես տղես։ Պետք չեն, մամ։ Փոխանակ գազ մի հատ գրկեմ, կարոտել եմ, չէ։
ջան։ Ընդամենը 2 օր աստեղ, ընդամենը 2 օր։ Այդ կապ չունի տղես։ Եկեք։ Գնանք ներս։ Արի մոն ջան, արի։ Մարիամ, ոչ եմ խանգարում։ Չէ, չէ, ասա։ Զանգեցիր Ալեքսին։ Այս ժամին զանգեմ ինչ անեմ։ Ինչին ժամա որ։ Այս ժամին դժվար արթնացած լինի։ Դե ու հետո երեկոյան կզանգեմ, միտեղ կկանչեմ, հիմա զանգեմ ինչ անեմ։ Լավ, ես ուզում եմ աշխատանքից հետո գնամ մանեստուն։ Ահա։ Ես էլ կգամ։ Այդպես ճիշտ է, եթե անգամ այդ տղեն գալիս է հետևից, թող տեսնի, որ մանես մենակ չի։ Լավ, Մարիամ, կգաս մանեստուն, կխոսեմ։ Հիմա ուզում եմ աշխատել։ Հա, աշխատի, աշխատի։ Լավ։ Տեսնես ոնց ես։ Վերջ, էլ չեմ մտածելու։ Էլ չեմ մտածելու։ Մամ ջան, ես էլ տունն եմ։ Լավ էլ տունը տղես։ Հա, հարմար է ամեն ինչ, իրոք։ Իսկ դու էստեղ մենակ ես ապրում, թե Դավիթի հետ։ Դե հելը որ մենակ եմ ապրում, տղեկը դիրքեր եմ բարձացել, 13 օրից նոր պետք է իջնեմ, որ իջնան 3-ը պետք է ստեղ ապրենք։ Ինչ կա Դավ ջան, ո՞նց եք աղբերես։ Լավ, աղբերես ծառայության մեջ էլի։ Դու ասա, ո՞նց ասա, քեշտ կտակ տեղը։ Հա, նորմալ է։ Ճանապարհը մի քիչ երկար տևեց, բայց եկանք հասանք։ Մամ ջան, դես էլ իմ սենյակն է։ Լավն է։ Տղես, իսկ այստեղ տուն վարձելը թանկ է։ Ինչի համար ես հարցնում։ Ես ընդմիշտ եմ եկել։ Չէ, չէ, մամ ջան, դա շատ վտանգավոր է։ Ջան։ Իսկ երբ որ իմ տղան այդ վտանգի մեջ ապրում, այդ ավելի վտանգավոր է։ Ու հետո ես սովոր եմ տղես։
Ման, մեր տունը այն ժամանակ սահմանից լավ հեռու էր։ Մի քանի դիրք կար միջև մեր տունը հասնելը։ Իսկ հիմա տենց չի։ Ընդամենը 2 կիլոմետր հեռավորության վրա են գտնվում։ Հա, բայց մարդիկ ապրում են, չէ՞։ Ես ոչ մեկից լավը չեմ։ Ես ինչ արյունա։ Խնդրեմ։ Շնորհակալ եմ տղա ջան։ Ձեզ ենք շնորհակալ, հաջողություն։ Ստեսություն։ Բարի լույս։ Բարի լույս։ Սա քեզ։ Ինձ։ Ինչի համար։ Նվերա։ Հա, բայց ինչի համար։ Ուղղակի նվերանելու համար առիթ է պետք։ Սովորաբար այդպես է լինում, չէ՞։ Հա, բայց ոչ իմ տանը։ Ես նվիրում եմ այն ժամանակ, երբ ուզում եմ։ Շնորհակալ եմ շատ։ Իսկ դու ինչ ես այսքան շուտ արթնացել։ Գնում եմ օֆիս։ Այսքան շուտ։ Առանց ուտելու։ Ես սովորաբար առավոտյան չեմ ուտում։ Ու շատ վատ ես անում։ Չէ, պարտադիր պետք է ուտես։ Արի գնանք խոհանոց հայկնել տանը։ Չէ, ես գնամ։ Չեղավ։ Մեզ հետ գոնե սուրճ կխմես։ Երեկվանից մտել է սենյակ, դուրս չես գալիս։ Ալեքսն էլ գնաց, ասեց մի ժամից կգամ ու Լուսադեմին նոր տուն եկավ։ Հա։ Դեռ քնած է, հա, երևի։ Քնած է, իսկ դու նվերդ չես բացում։ Օծանելիքա։ Բացի կտեսնես։ Իսկապես շատ շնորհակալ եմ։ Սիրով աղջիկս։ Մամ ջան, լավ էլի։ Էս ի՞նչ ա գոր։ Մամ, գիտես, մեր Դավիթը բժիշկ է։ Մեր տղեկից մեկը վիրավորել, բերել ենք մեր տուն, վիրակապել ենք իդ կաման։ Իսկ ինչի՞ց ա վիրավորվել։ Դե զենքը մանկելուց ազգուշ ա եղել, ոտքին ա կրակել։ Լուրջ բան չկա։ Արի գնանք Կյաժի մոտ մենակա, սիրուն ջի։ Հա, ու մի բան էլ։ Դու Կյաժի հետ ո՞նց եկել ես, նույն ճանապարհով հետ ես գնալու տուն, մամ։ Նախորդ ասում եմ ես։ Դու որ մեքենան տեսնես կհասկանաս, որ ես ընդմիշտ եմ եկել գոր։ Ես քո հետ կգնամ։ Երբ որ դու տեղափոխվես, իսկ եթե չէ, ես կմնամ այստեղ քո մոտ։ Մամ, չես լսում, քեզ ինչ եմ ասում։ Արի գնանք մեքենայից իրերը իջացնենք։ Լիքը փչացող բաներ էլ կան։ Դու սառնան ունես, չէ՞։ Հա, ունեմ։ Ձեզ բարևձեզ։ Հա, ինչպես ամեն հերոսը։ Հերոսը։ Ինչ էլ իմացել եք, որ գորը վիրավորվել է։ Դրա համար եք եկել։ Ո՞նց վիրավորվել։ Դե, հա։ Երեք գյուղ թուրք էր մտել, ու եթե գորը վրես չջղայնանար, երևի այդ թուրքը վիզս կկտրեր։ Ահա, տեսեք մեր գորը։ Բարևձեզ։ Բարևձեզ, բարևձեզ։ Արշալույս տաջան, ծանոթացի մամասը, Ադրինեն։ Շատ ուրախ եմ, շատ։ Ասում են մոր սիրտը զգում է, հա՞, այդպես է։ Ես էլ Անին եմ, գորը երեք կյանքը սապրկել, ճիշտ է, լավ չի, որ վիրավորա։
Ինչ։ Ար։ Բարի լույս։ Բարի լույս։ Ոնց ես, լավ քնեցիր։ Դե եթե կարելի է տենց ասել։ Բա ինչ ես անում։ Նոր եմ արթնացել։ Բա դու չէիր գնալու գորի մոտ։ Հա, գնալու էի, ուղղակի տիկին Ադրինեն այնքան բան դրեց, էլ բարձ, էլ դոշակ, էլ ափսե, էլ ինչ ասես, ուղղակի ինձ էլ տեղ չմնաց։ Դե ես էլ ստիպված մնացի բոքսում։ Մարդ չկար, բայց փակել էլ չենք կարող։ Պարզա, ստացվում է, որ այսօր չենք կարող հանդիպել։ Չէ, կարող ենք, եթե դու իմ մոտ բոքս գաս։ Մտածեմ։ Գաս թե չէ։ Ուրեմն, այդ արյունը, Աստված իմ, ես էլ չեմ դիմանագոր, ես էլ չեմ կարող, գոր! Համջան, հանգստացի չես տեսնում, ես տեղ եմ, իմ հետ ամեն ինչ նորմալ է, ես լավ եմ, հանգստացի, մամա. Որտեղ ես ես վիրավոր, որտեղ է դա? Համջան, հանգստացի, էլի, մամա. Եկին Ադրինեի լուրջ բան չկա, այդքան մի անհանգստացեք։ Դու հասկանում ես, որ ես իմ երեխուն արդեն մի անգամ կորցրել եմ։ Դու հասկանում ես, որ ես իմ երեխուն թաղել եմ ու իրա հետ մահացել եմ։ Ես էլ չեմ կարող, էլ չեմ կարող, գոր, հասկանում ես։ Համջան, հանգստացի, ցավը տան, հանգստացի, ես լավ եմ, հանգստացի։ Իմ հետ ամեն ինչ նորմալ է, ցավը տան, հանգստացի։ Վերջ։ Հանգստացի։ Մանեք, ուր է շտապում։ Գնամ տուն մամային օգնեմ։ Ախ, Մանեք, դու, այ, ավայ լավա ինձ օգնի։ Քեզ ինչ եղավ։ Գո։ Սերդես վատա։ Ոնց վատա։ Ցավում ա սերդես։ Ոնց ցավում ա, ոնց ա ցավում, գոր, դե նկատի ունեմ սրտի հետ կատակ չեն անում, գոր։ Մանեք, իրոպե, հա գիտեմ, որ սրտի հետ կատակ չեն անում, հասկանում եմ, բայց Միրոպե, հիմա երկու բառ ավել ասես, ավելի շատ ա ցավալ։ Միրոպե, սպասի։ Մի վախացրու դու։ Ինչ ես անում, ու՞մ ես զանգում։ Շտապօգնություն եմ զանգում։ Մի զանգի, պետք չի զանգես։ Հիմա ինձ մենակ մի հոգի մարդ կարա օգնի, արդեն ուշ ա, ոչինչ չի կարա օգնի։ Ով։ Ով գոր։ Դու։ Դու քո համբյուրներով, մամե։ Դու հասկանում ես, ես առօտվանից քեզ չեմ համբուրել, քեզ չեմ գրկել, մամե։ Ես էլ ասում եմ, ես ինչի եմ վատ։ Դու էլ ես վատ։ Վա, նենց վատ եմ ինձ, գում գոր, գլուխս պտտվում ա, հեչ լավ չեմ, գիտես։ Դե արի առողջանա։ Վերջ, սուրճս խմեցի, հիմա արդեն կարող եմ, չէ գնալ։ Հիմա կարող ես գնալ։ Դե ես գնացի։ Ձեզ լավ օր։ Հա, ապրես աշիկ ջան, քեզ էլ։ Ալեքս։ Բարի լույս։ Բարի լույս։ Գնում ես արդեն։ Հա, ինչի։ Գնելս երեք չստացվեց գայ։ Հա, ես տենց էլ հասկացա։ Հետդ խոսալու բան ունեմ, Սոնա։ Հիմա ես ուզում խոսել։ Հա, հիմա ասեմ, որովհետև հետո կարող չասեմ։ Դրսում սպասեմ։ Չէ, այն դրսում։ Բարի լույս։